Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, այսօր տեսակապով կզրուցենք վերել քվելուցական տեղեկատվական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալացյանի հետ։ Բարձրաց պարոն Խալացյան, շնորհակալ եմ մեզ հետ կապ հաստատելու համար։ Ողջույն։ Այսօր Մոսկվայում մեկնարկվեց ՀԱՊ խորհրդանական վեհաժողովի հանդիպումը, որին Հայաստանը չմասնակցեց, ինչպես որ նախապես արդեն նշվել էր, բայց ամսվա վերջ նաև սպասվում է հանդիպում ԱՊՀ ղեկավարների հետ, Վլադիմիր Պուտինից արդեն իսկ առաջարկները հնչել են, արդյոք Հայաստանը կընդունի առաջարկը, դեռևս պաշտոնական որևէ հայտարարություն չկա, ինչ եք կարծում։ Ինձ կարծիքով հայկական կողմը այս անգամ կմասնակցի, նկատի ունեմ Սանկտ Պետերբուրգում, որովհետև նույն նախագահի օգնական ուշակով արդեն ասել է, որ հստակ սիգնալներ են ստացել Երևանից, որ մասնակցելու են, եւ առավել եւս մենք հիշում ենք այն խնդիրները, որոնք ստեղծվեցին վերին լացում, բայց նույնիսկ այդ մասնակցելը չի նշանակում, որ այն ճգնաժամը, որ առկա է հայ-ռուսական հարաբերություններում, հաղթահարվելու է, կամ հայկական կողմը ցանկություն ունի լուծել խնդիրները, ավելի ստեղ ավելի շատ փորձ է ժամանակավորապես հանգստացնել ռուսական կողմին, որպեսզի Մոսկվան չգնակատու քայլերի, եւ բայց միևնույն ժամանակ հստակ շարունակել այդ քաղաքականությունը վերանայելու հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, դամար մեր շատ բան չի ասվում այդ հանդիպումից, եթե իհարկե հանդիպման ընթացքում, երկում հանդիպման օրինակ ընթացքում, ռուսական կողմը չկարողանա լծակներ գտնել, որոնցով կազդի Նիկոլ Փաշինյանի վրա, իսկ մենք հասկանում ենք, որ միակ այսպես մտահոգող խնդիրը ներկայիս Հայաստանի իշխանությունների համար դա իշխանության պահպանումն է, միայն դա է առաջնայինը իրենց համար, բայց եթե չկարողանան գտնեն այդպիսի լծակներ, ինձ թվում է Հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանը շարունակելու է իր քայլերը, այսպես հեռանալու Ռուսաստանից եւ մերձենալու արմունքին։ Այսինքն երաշխիքներ, որ Փաշինյանը կմնա իշխանության, այդ երաշխիքները պետք է տրվեն Ռուսաստանից։ Ավելի շուտ, եթե ռուսական կողմը կարողանա հասկացնել Նիկոլ Փաշինյանին, որ ներկա ատակին քաղաքականությունը կարող է բերել լուրջ խնդիրների ներքին քաղաքականության մեջ Նիկոլ Փաշինյանի համար, կարող է փոխվի Հայաստանի իշխանությունը, եթե չէ, եթե այդպիսի լծակներ չգտնվեն Մոսկվայում, համոզիչ փաստարկներ չգտնվեն Մոսկվայում, ապա ներկայիս քաղաքականությունը շարունակվելու է, կարող է տարբեր արագությամբ շարունակվի, օրինակ մենք տեսնում ենք, էլի, այսպես արագ քայլեր են կտրում, քայլեր են դեմոնստրացիոն քայլեր են ցույց տալու հակառուսական կամ արմունքի մերձեցման, հետո փորձը մի քիչ հանդարտեցնել, այստեղ խնդիրն անում է, որ չնայած Հայաստանի իշխանությունը ընդդվում է, որ նրանք ազատության Ռուսաստանից տենց անվտանգային ոլորտում հանձնելով Արցախը, բայց նույնիսկ նրանք են խոստովանում, որ նա նույն տնտեսական ոլորտում շատ մեծ ազդեցության լծակներ է պահպանում Ռուսաստանից, տնտեսական այդ լծակներ կարող են բերել սոցիալ-տնտեսական ճգնաժամի օրինակ Հայաստանում, եւ դա հասկանալի է, որ բերել նաեւ ներքաղաքական խնդիրների, օրինակ հենց դրա մասն է արդյունքում Մարիա Զախարովան մի քանի անգամ վերջին բրիֆինգներին, որ իր հետևից, օրինակ միջով դեռ լացում այդ խնդիրները մեր արտանողների համար, հստակ բաց այդ ասելով Հայաստանի իշխանությանը, որ եթե նրանց թվում է, որ վերանայելով հարաբերությունները քաղաքական ոլորտում նրանք կարող են պահպանել ներկայիս բացը մակարդակը հարաբերությունների տնտեսական ոլորտում, արտոնությունները տնտեսական ոլորտում, ապա սխալվում են, որովհետև քաղաքական հարաբերությունների վերանայումը բերելու է նաև տնտեսական հարաբերությունների վերանայման, եւ դա արդեն լինելու է հենց Հայաստանի դեմ, դա փաստացի լինելու է միակողմանի խփելու հենց Հայաստան։ Վլադիմիր Պուտինը անդրադարձել էր ՀԱՊԿ-ի ԱՊՀ-ի հանդիպումներին սպասվող մի քանի օր առաջ, եւ նա ասել էր, որ դա Հայաստանի շահերից չի բխում, որ հրաժարվի մասնակցելու, ծա որպես նախազգուշացում դուք դիտարկում եք։ Վլադիմիր Պուտինին հաց են տալիս, ինքը ոմանք չի կամենելու, ասի շատ լուրջ խնդիրներ կան, ակնհայտ է ճգնաժամ, որովհետև եթե արդեն նա ասես դրա մասին, դրանից հետո պետք է ռեալ քայլեր, կտրուկ քայլեր եւ այլն։
Համար մենք տեսնում ենք, որ մի կողմից Վլադիմիր Պուտինը ավելի շատ հանգիստ հայտարարություն անում, բայց դրան հետևում են ռուս բացասիչան Պաշտոնյանների հայտարարությունները, որոնք լրիվ այլ տոնայնություն ունեն։ Եվ հասկանալ է, չէ՞, որ դժվար է դեր Սերգեյ Լավրովը կամ Վալոդինը Պեդումայի խոսնակը չհասկանան, ինչպես կարող է իրենց հայտարարությունը ընկալվեն, օրինակ, նույն Կրեմլում։ Ну, վստահ են, չէ, երբ որ Պուտին ասում է, դե այդ կան է լուրջ խնդիր չի եւ այլն, բայց դրանից հետո այդ մարդիկ դուրս են կանգնում են եւ Նիկոլ Փաշյանին մեղադրում են հակառուսական քայլերի մեջ, զգուշացնում են, որ դա անհետևանք չի մնալու եւ այլն, եւ այլն, եւ այլն, ստացվում է, որ նրանք այնինչ Կրեմլը դեռ նախընտրում է ուղակի չասի, Վլադիմիր Պուտին շուտելու, նրանք են ասում։ Հիմա Հայկաստանի իշխանությունը դա կհասկանան, կհասկանան այդ մեսիջները, կգնահատեն բոլոր ռիսկերը, կգնահատեն, չէ, չէ, արդեն կտես զարգացումները ցույց տան, ինչի դա կբերի։ Բայց Հայաստանում տեղի ունեցավ միջկառավարականիստ եւ Ալեքսեյ Օվերչիկ փոխվարչապետ ներկա էր հանդիպմանը։ Առասարակ այդ ելույթներից ինչ տպավորություն ունեք, ինչ համագործակցություն կարող է լինել նաեւ ճանապարհների հետ կապված հայտարարություն հնչեց։ Մենք տեսնում ենք, թե դելիմիտացիայի հարցում, թե այլ հարցերում փաստացիատ են երակողմ այդ աշխատանքային խմբերը փաստացի չեն աշխատում։ Հայաստանը փաստացի նախընտրել է բավարարել Ադրբեջանի այդ ցանկությունը եւ գնալ երկկողմ բանակցությունների։ Ինչքան էլ դա Հայաստանում ուզենան ցույց տալ, որպես դա ձեռք բերում, փաստացի դա այն է, ինչը ամենաշատն էր ցանկանում Բաքուն, որպեսզի բանակցությունները տեղափոխվեն երկկողմ ֆորմատ, որտեղ նա վստահ է, որ կկարողանա հանգիստ պարտադրել հայկական կողմին իր պահանջները, իսկ նույնիսկ եթե դա չտեղի չունենա, ապա նա հանգիստ կարող է մեղադրել հայկական կողմին, որ հայկական կողմը սաբոտաժ է անում այդ բանակցային գործընթացը եւ թող նախապատրաստի ուժային ճնշման Հայաստանի վրա։ Բայց ցավոք ստի Հայաստանի իշխանությունները, որոնք անհասկանալի դիկոշում են զբաղեցնում բանակցային գործընթացում, որի արդյունքներ այս Արցախի հայաթափումը, շարունակում են նույնպիսի անհասկանալի քաղաքականություն, եւ դա արդեն կարող է լուրջ ռիսկեր ստեղծի արդեն Հայաստանի Հանրապետության համար։ Արդեն ստեղծում է, բայց կարող է ավելի խորանան եւ ավելի մեծանան այդ ռիսկերը։ Բայց ինչի՞ց է ենթադրում, որ երկկողմ բանակցություններ են տարվում առանց միջնորդների։ Նկատի ունեք գերիների հետ կապված պայմանավորվածությունը, որ եղավ, թե այլ իրողություններ կա, որ նման կարծիք եք։ Դե օրինակ նույն հանձնաժողովների հանդիպումը հայ-ադրբեջանական, նույն այդ երկկողմ հայտարարությունը, ես չեմ կարծում, որ հենց գիտեք ինչ ստեղ լա հետաքրքրի, դուք լավ նկատեցիք, որ այնպես չէ, որ ամբողջությամբ երկկողմ է, հասկանալի է, որ թույլտվությունը այդ երկկողմի, երևի Նիկոլ Փաշյանը նաև արմունքից է ստացել, հենց արմունքի միջնորդության արդյունքում հայկական կողմը եկավ այս գետին, բայց մի բանն է անկասկած, որ դա հենց այն է, ինչ ուզում էր Ադրբեջանը։ Հիշում եք, չէ՞, նույնի Համալևը ինչ էր անում, սկզբից նա ասում էր 22 թվականին, 21-ին ասում էր, որ արմունքն է, Եվրոպական միությունն է անկողմնակալ միջնորդը, դա դեմ է Ռուսաստանի միջնորդությանը, հետո ամենի ստանալով արևմուտքի միջնորդությամբ ասես դե եկեք գնանք Մոսկվայում, բանակցենք, հասկանալով, որ հայկական կողմը հակառակը պնդում էր, որ ուզում է արևմուտքի միջնորդությամբ, բայց միևնույն ժամանակ ասում է, դե եթե չեք ուզում ռուսական կողմը, ես միշտ պատրաստ եմ երկկողմ ֆորմատով հանդիպել։ Դա մոլ ինձ թվում է շարունակվել է կամ երկկողմ եւ նաեւ արևմուտքի միջնորդության բանակցությունները։ Եվ այդ երկու գործընթացներից Բաքուն ստանալու է առավելագույնը։ Այսինքն սա աջակցություն ունի ամեն դեպքում, կարծում եք, արևմուտքից, բայց սա նաև պատասխանատվությունը ինչ-որ առումով չի գցում արևմուտքի վրայից, որ հետագայում կարող է Ալիևը շահարկել, ասել, դե մենք երկուսով պայմանավորվել ենք, ինչ եք ուզում մեզանից, օրինակ ինչպես Արցախի հետ կապված եղավ փաստորեն։ Գիտեք ինչ, Ալիևը ավելի շատ փորձել է այդ երկում համաձայնությունների շնորհիվ լեգիտիմացնել բոլոր այն զիջումները, որոնք գնալու հայկական կողմ։ Նույնիսկ եթե արևմուտքում կամ Ռուսաստանում գտնեմ, որ գիտեք ինչ չէ, շատ մեծ զիջումներ են եւ որոնք վնասում են ոչ միայն Հայաստանի շահերին, այլ նաեւ այլ խաղացողների շահերին դարձաշրջանում, նույն Ալևը նրանց ասել է, գիտեք ինչ, ես այդ արդեն Հայաստանի հետ պայմանավորվել ենք, հիմա ինչ եք ուզում։ Մենք ձեր ինչ Արցախի հացում արվեց, օրինակ
Ռուսական կողմին ասած մենք արդեն հայկական կողմի պայմանավորվել ենք, արդեն նա ամեն ինչին համաձայն է, դուք ինչ եք ուզում, ձեր ինչ գործն է։ Ամեն դեպքում դու կարծում ես, որ խաղաղության պայմանագիրը, որի մասին այդքան խոսվում է, տարածաշրջանում չի կնքվի, որովհետև և Ռուսաստանից է առաջարկներ հնչում, և Վրաստանից է հնչում, այսօր նաև Վրաստանի վարչապետն է հայտարարել, որ իրենք խաղաղության ներդրման հետ կապված բավականին ջանքեր են գործադրել, նաև խաղաղության պայմանագիրը որպեսզի կնքվի։ Դու կարծում ես, որ հստակ որոշում ունի Հայաստանը, որ պետք է Արևմուտքում դա կնքվի։ Խաղաղության պայմանագրի ապագան կլինի թե ոչ, կապված է միայն Իլհամ Ալիևի ցանկությունից։ Հիմա Իլհամ Ալիևը ասենք երկընտրանքի առաջ է կանգնած, կամ գնա խաղաղության այս պայմանագրի կնքմանը և փաստացի հրաժարվի հայկական հացի արագ լուծումից, նախընտրելով այդ փաստականների վերադարձով և այլն, նա այս հացը ավելի երկարատև ժամկետում կլուծի, ամբողջական ամբողջությամբ չեզոքացնելու հայկական գործոնը տարածաշրջանում, կամ եթե նա օրինակ ցանկություն ունի ավելի արագ կտրուկ քայլերով այս հարցը լուծել իր առջև դրած, իսկ դա փաստ է, որ նույն Ադրբեջան և Թուրքիան հստակ ծրագիր են դրել, որպեսի մոտակա ամբողջությամբ այս չեզոքացնեն իրենց պատկերացման հայկական գործոնը տարածաշրջանում, այդ պարագայում եթե նա ուզում է ավելի կտրուկ և արագ հարցը լուծի, նա իհարկե կհրաժարվի խաղաղ պայմանագրի կնքումից։ Մենք արդեն տեսել ենք, չէ՞, քանի անգամ են ամեն անգամ թազա պատճառներ է գտնում, ինչու չի կարող այս պահին ստորագրել, կամ նոր հենց հայկական կողմի համար այդ պահին անընդունելի պահանջներ է առաջտանում, որը այդ պահին հայկական կողմի համար անընդունելի, այդով մենք տեսնում ենք, որ ժամանակ հետո ճնշումների և այլն միջոցով Ադրբեջանը կարողանում է, բայց հենց հայկական կողմը արդեն պատրաստվում է համաձայն է դիմանդն այդ նոր զիջմանը, նոր ստորացմանը, մենք էլ պարզվում է, որ մի հատ այլ պահանջ կա արդեն Բաքվինում։ Դա մի մասը, մենք շատ ամեն ինչ կախված է, թե Իլհամ Ալիևը իր պատկերացման ոնց է նախընտրելու լուծել հայկական հարցը, արագ և կոշտ, թե ավելի երկարաժամկետ ու ավելի համեմատաբար ճակերտավոր փափուկ միջոցներով, օրինակ նույն փաստականների վերադարձը և այլն, և այլն, անկլավների վերադարձ։ Նա նաև ևս մեկ պահանջի մասին խոսեց, Ալիևը վերջերս, որ պայմանագրում պետք է Հայաստանը երաշխիքներ տա, որ որևէ հարձակողական գործողություններ չի անելու, ռևանշիստական գործողությունների չի դիմելու, այսինքն սա նաև վտանգավոր կետ է, այսինքն Հայաստանի որևէ հայտարարություն կարող է դիտարկել նա որպես սադրանք կամ ռազմական գործողությունների սկսելու մեկնարկ։ Ես պատմությունից ունակ իմ մտքին մենակ մի դրդենց նախադեպ է գալիս, երբ որ Վերսալյան համաձայնագրով Գերմանիան, որը պարտվել էր առաջին համաշխարհային պատերազմում, սահմանափակումներ են մցվել նրա բանակի նկատմամբ, տարածքների, օրինակ դեմիլիտարիզացված գոտի էր Ֆրանսիայի սահմանին, Ֆրանսիայի և Բելգիայի սահմանին, սահմանափակվում էր բանակի քանակը, որոշակի զինատեսակներ էր արգելվում Գերմանիային ունենալ, ավիացիա էր, սուզանավեր և այլն, ուժեղ նավատորպ, ուրիշ տենց նախադեպ չկա, դա էլ էր բացատրվում, որ մենք ամեն ինչ անելու ենք, մեզ պետք են երաշխիքներ, որպեսի Գերմանիան չի ցանկանալու ռևանշ։ Հիմա Ադրբեջանը նմանատիպ բան է պահանջելու, կամ դա օգտագործել, օրինակ պատկերացնում եք, Հայաստանում ընդդեմ հաղթում է մի քաղաքական ուժ, որը գտնում է, որ Արցախի հացը փակված չէ, հիմա Ադրբեջանում դա գնահատեցին որպես ռևանշիզմ, ինչ են անել, հասկանում եք, անհասկանալի է, դա ցույց է տալիս, որ իրականում Ադրբեջանը ցանկություն չունի, Իլհամ Ալիևը ցանկություն չունի խաղաղ պայմանագիր կնքել և հացը երկու ժողովուրդների միջի այս կոնֆլիկտը թողել անցյալու, հակառակը նրա համար դա շատ հարմար առիթ է ներկայիս իշխանությունների Հայաստանի գտնվելը, որպեսի ամեն ինչ առնի, որ Հայաստանը եթե նույնիսկ իշխանափոխություն տեղի ունենա, չկարողանան էլ որևէ կերպ վերականգնել Հայաստանի դիրքերը տարածաշրջանում։ Վերջնականապես նաև Արցախի հարցը փակելու միտում է նկատվում, որովհետև խոսվել էր նաև, որ եթե պետք է վերադառնան արցախցիներ, ապա նաև պետք է փախստականների հարցը քննարկվի, այսինքն զուգահեռվում է կարծես թե լրիվ տարբեր խնդիրներ իրար հետ։ Իհարկե, իսկ բացի հետել այդ նույն Զանգեզուրյան միջանցքը, հիմա միջանց չեն ասում, բայց այնց ձևակերպումներ է տալիս, օրինակ ադրբեջանական բեռների տեղափոխմանը, որ կարելի ասել նույն էքստերիտորիալ միջանցքի կարգավիճակ են, որ առանց որևէ ստուգումի մեր իբր Ադրբեջանի բեռները պետք է տեղափոխվեն Ադրբեջանից Նախիջևան։
Հիմա եթե նույնիսկ դա նա չկոչի դա Միջանսկ, դա նույնն է, փաստացի ստացվում է որ նույնն է։ Օրինակ Արցախի հարցի հետ կապված հասկանալի էր Արևմուտքի եւ Ռուսաստանի դիրքորոշումները տարբեր էին։ Ռուսաստանն ասում էր հարցը թողնենք ապագային, Արևմուտքը ուզում էր հարցը վերջնականապես լուծվեր։ Բայց այս խաղաղության պայմանագրի հետ կապված արդյոք կարծում եք, որ բովանդակային առումով տարբեր պատկերացումներ կան Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ։ Տարբեր շահեր կան երկու այդ խաղացողների, նույնիսկ երկու չէ, ավելի շատ են տարածաշրջանում։ Արևմուտքի համար գլխավորները Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելն է, նույնիսկ եթե դա բերելու է Թուրքիա եւ Ադրբեջանի այսպես որպես դոմինանտ ուժ տարածաշրջանում, որովհետեւ նրանք գտնում են, որ իրենց այս աշխարհակական պայքարում տարածաշրջանում երկու մրցակից ունեն, Ռուսաստանն եւ Պակիստանն, իսկ գլոբալը Ռուսաստանն ու Չինաստանը, եւ նրանք ծրագրել են Թուրքիային, Թուրքիայի դիրքի հսկելու տարածաշրջանում ուժեղացնել, որ բերելու է Ռուսաստանի եւ Թուրքիայի, Իրանի դիրքերի թուլացմանը, իսկ հետագայում Թուրքիան ավելի ուժեղ դիրքից հանդես է գալու Կենտրոնական Ասիայում, որտեղ դոմինանտ դեր են զբաղեցնում Արևմուտքի ԱՄՆ-ի երկու այլ մրցակիցները՝ Ռուսաստանն ու Չինաստանը, եւ բոլորի համար հասկանալի է, իշքան Թուրքիան ուժեղանա թե մեր տարածաշրջանում, թե Կենտրոնական Ասիայում, ապա դա բերելու է Ռուսաստանի, Պակիստանի եւ Չինաստանի ավելի թուլացմանը, իրենց դիրքերի թուլացմանը։ Մենք պետք է այդ պայքարում, որից կախված է լինելու ԱՄՆ-ն կպահպանի իր դերը որպես միակ գեգեմոնը միջազգային հարաբերություններ, պետք է զոհաբերել Հայաստանը, հայ ժողովրդին, հանգիստ գնալու են այդ քայլերի։ Հիմա Արևմուտքում ձեզ հաց, հիշում եք նույն պետ դեպի ներկայացուցիչը ինչ էր ասում մի քանի օր առաջ Ադրբեջանի գործողության Արցախում, ու մենք թույլ չենք տա։ Հիմա որևէ մեկ Արևմուտքում չի համակերպվել 100 հազարից ավել հայերի էթնիկ զտման Արցախում, բոլորը համակերպվել են։ Նույնիսկ այն օրին էին համակերպել, երբ որ մի քանի օր հետո դրանից հետո Եվրոպական Միությունը հայտարարեց, Եվրոանձնաժողովը հայտարարեց, որ ավելի շատ գազ են գնելու Ադրբեջանից։ Դուք ասում եք պայմանագիրը, այսինքն դուք ասում եք, որ նպատակ Արևմուտքյանն է, որ Ռուսաստանը այստեղից հանելը, բայց պայմանագիրը որքանով է նպաստելու դրան, այսինքն ինչքանով է օգնելու, այսպես ասած, կամ լեգիտիմացնելու Ռուսաստանի այստեղից դուրս գալը։ Այսինքն Ռուսաստանի մոտեցումը, օրինակ, մեր տարածաշրջանի նկատմամբ այսպեսին է, նրանք այդքան էլ ոչ ցանկություն ոչ էլ ռեսուրս ունեն ցած ակտիվ միջամտելու գործընթացներին, փորձում են այսպես ձեռքը պուլսի վրա պահել, եւ նրանց մտածումը այսպեսին է, որ Ուկրաինայում պատերազմը հաղթելուց հետո մենք կվերադառնանք տարածաշրջան, եւ արդեն կարևոր չի միջ այդ ինչ են պայմանավորվել Հայաստանը, Ադրբեջանը, թե Ալիևը, թե Փաշինյանը, թե ով կլինի նրանց փոխարեն այդ ժամանակ, ստիպված են լինելու արդեն ուրիշ կերպ ընդունել մեր այդ հայտարարությունները, մեսիջները, հարգել մեր շահերը, վերանայեն այս միգվա ուժերի դասավորվածությունը։ Արևմուտքի մոտեցումը այլ է, Արևմուտքը ուզում է ամեն ինչ անի, որ նույնիսկ եթե հետագայում Ռուսաստանը Ուկրաինայից հետո ցանկություն ունենա վերադառնալու տարածաշրջան, ունենա տեղ, որտեղ վերադառնա։ Դրա համար նրան պետք է վերջնականապես փակել այդ հայ-ադրբեջանական իրենց պատկերացման հակամարտությունը, որովհետև դա միայն դա թույլ կտա Թուրքիայի դիրքերը տարածաշրջանը ուժեղացնել, եւ դու գալ մի հանդերվանի, որ կարելի է արդեն ռեալ խոսել, թե ռուսական ռազմաբազայի դուրս բերումը Հայաստանից, թե Հայաստանի հապքից դուրս գալու մասին եւ այլն։ Դա է տարբերությունը։ Իսկ Ռուսաստանը հակառակը, Ռուսաստանը ուզում է, որպեսզի հարցերը տարածաշրջանում լուծվեն տարածաշրջանի երկրների միջոցով, նրանք միայն լուծեն, եւ նույնիսկ ընդունելով, որ Թուրքիան շատ պրոբլեմատիկ է գործընկերը, հակառակորդը, բայց գտնում են, որ ավելի-ավելի Թուրքիան լինի որպես մրցակից, քան Թուրքիան որպես Արևմուտքի հավատարիմ դաշնակից։ Դատելով իշխանության այդ արարություններից, Փաշինյանի այս արագած Արարատ սարի հակադրությունից, ի՞նչ է կարծում, իսկապես հնարավոր է, որ ի վերջո Հայաստանը որոշի, որ բանակցությունները պետք է եռակողմ Թուրքիա, Ադրբեջան, Հայաստան լինեն, հատկապես երբ Էրդողանը մշտապես ակտիվ է, միշտ արձագանքում է հայ-ադրբեջանական հարաբերություններին, եւ բացի այդ երեք գումարած երեք ձևաչափի առաջարկ անողն էլ հենց Էրդողանը եղել։ Երեք ինչ չեմ կարող այս պահին ասել, չնայած Հայաստանի իշխանություններից որ բան բացառել չի կարելի, բայց ինձ թվում է հայկական կողմը փորձելու է երկում շարունակել Ադրբեջանի հետ բանակցությունները, իսկ Թուրքիան իր բոլոր քայլերը հայ թուրքական այդ տրեկում
Պայմանավորվել է առաջ ընթացից հայ-ադրբեջանական այս բանակցություններում։ Եվ փաստացի տեսնելու են ստացվել, որ հայկական կողմը գնալու է զիջումների, բայց դրանից ովև է ռեալ բան չստանալու, օրինակ նույն սահմանը 7 երկրների համար բացման համար, հիմա հաց Ադրբեջանը համարվում է 7 երկրի, թե ոչ։ Դե հիմա պատկերացրեք, ստացվում է սենց ադրբեջանցիները կստանան հնարավորություն, օրինակ եթե այլ պայմանավորություն չունեն, չէ՞, ներկայիս պայմանավորությունների դատեն, ստացվում է Ադրբեջանը որպես 7 երկիր հնարավորություն կստանա օգտվել անցնել հայ թուրքական սահմանը, ադրբեջանական բեռները, քաղաքացիները, բայց միևնույն ժամանակ հայկական բեռները նա չեն կարողանա անցնել Թուրքիայի սահմանը կամ Հայաստանի քաղաքացիները։ Սահմանազատման հանձնաժողովից խոսեցինք, որ հանդիպումը եղել, հետո արդեն կառավարությունները եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ստորագրեցին, որ աշխատանքային հանդիպումները պետք է շարունակվեն, բայց ամեն դեպքում այդպես էլ հստակ չհայտարարվեց, թե արդյոք համաձայնության եկել են, թե որ թվականների քարտեզներով են այդ սահմանազատում սահմանագծումը իրականացնելու։ Մինչ այդ խոսում էր, որ ԽՍՀՄ նախկին ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզներով պետք է իրականացվի, հիմա կարծես թե այդ մասին այդքան էլ չխոսվում։ Այս հարցում ևս համաձայնության չեն գալիս, եւ բացի այդ Բայրամովի հայտարարությունը, որ մենք չենք պատրաստվում սահմանից հետ քաշվենք, որովհետեւ հայրը կգան, այդ տարածքները կզբաղեցնեն, այդ սահմանագիծը կզբաղեցնեն։ Պարզ է, որ սա այսպես արդարացում է ուղարկի իրենց ծրագրերն իրականացնելու համար, այսինքն այս սահմանազատ ման հետ կապված էլ առաջընթաց չի գրանցվում։ Դուք հիշատակեցիք Բայրամովի խոսքերը, դա բացահայտ է տալիս, որ դելիմիտացիան միևնույն է չի բերելու նրան, որ Ադրբեջանը օկուպացված տարածքից իր զորքերը դուրս բերի, որովհետև եթե Ադրբեջանը իրոք ցանկություն ունի խաղաղ լուծել Հայաստանի հետ խնդիրները, սահման դելիմիտացիան անի սահմանի եւ այլը, եւ փակի այս, ու այսպես ասեմ, կոնֆլիկտի էջը, ապա կգնի որոշակի գոմներ ձևական քայլերի, որոնք կարելի է այսպես բարի կամքի այսպես քայլ ձևակերպել։ Բայց մենք տեսնում ենք Ադրբեջանը այստեղ ասում է, որ գիտեք ինչ, այն տարածքներ, որոնք մենք օկուպացել ենք, մենք պահպանելու ենք, իսկ դելիմիտացիաները, դեմարկացիաները դեամասն էլ ալիև ասում, որ դա սահման անցնելու այնպես, ինչպես մենք ենք ուզում իրենց պատկերացնել, էլի։ Համար իշխանք շարունակելու են այս գործընթացը ձևական, որպեսզի միջազգային հանրության ցույց տան, որ մենք էլ ենք շահագրգռված, որպեսզի խաղաղ պայմանագիր լինի, բայց անընդհատ այնպես են անելու, որ դա լինի միակ կողմանի, միայն հայկական կողմի զիջումների հաշվին։ Իսկ եթե նույնիսկ որոշ տեղերում գտնվել են, որ դա օկուպացված է, ասենք ու մենք ուղղակի զորքի այդպես դուրս են գրել։ Այսինքն դուրս է գալիս, որ պայմանագիրը կնքվում է, բայց դելիմիտացիա, դեմարկացիա չի արվում։ Կարող է արվի, բայց դա չի վերելու նրան, որ ադրբեջանական կողմը իր զորքերը դուրս գրի։ Հասկանում եք, ադրբեջանը այս ծրագիրը ներառում է, մի արդեն ասացի մեզ այդ ժամանակ, որ այնպես անեն, որ նույնիսկ իշխանափոխություն տեղի ունենալուց հետո Հայաստանում Հայաստան չկարողանա իր դիրքը վերականգնել, չկարողանա ադրբեջանի պատկերացմամբ նույնիսկ պոտենցիալ վտանգ ներկայացնել Բաքվի համար։ Այդ պատճառով օրինակ նույն օկուպացիան նրանք օկուպացնում ռազմավարական նշանակության ունեցող բարձունքները, դիրքերը, սահմանամերձ, ճանապարհներն են վերահսկողության տակ վկայում։ Հիմա եթե նպատակը այն է, որպեսզի այդ բոլոր ճանապարհները, կոմունիկացիաները քաղաքային վերահսկողության տակ պահեն, ինչու են նրանք, ինչի պետքա նրանք հետո գնան դեօկուպացիայի։ Իշխանապողության այսպես արտահերտ ընտրությունների մասին անընդհատ խոսվում է, դեռևս պաշտոնապես որևէ հայտարարություն չկա, հերքում են իհարկե կառավարությունից։ Ամեն դեպքում դուք հնարավոր համարում եք, որ Փաշինյանը որոշի արտահերտ ընտրություններ անել, եւ դերեն ինչ է տալու, որ ցանկանա արտահերտ ընտրություններ անել։ Չի բացառվում, ինձ թվում է, եթե այսպիսի խաղ պայմանագիր կնքվի կամ պատրաստվեն գնալ, Նիկոլ Փաշինյանը երբ չեն բացառում, որ կարող է գնալ արտահերտ ընտրությունների, որպեսի ցույց տա, որ նա ստացել է այդ մանդատ այդ զիջումների, բայց դեռ այլ վտանգ է։ Նիկոլ Փաշինյանը միայն այն դեպքում կգնա ընտրությունների, եթե ամբողջությամբ վստահ լինի, որ օգտվելով ներկայիս դրական օրենսդրությունից եւ այլն, եւ այսպես ֆսևդոենդիմության արկայությունից, նկատի ունեմ այն քաղաքական ուժերն են, օրինակ նույն արտախորհրդանային այդ ձևաչափը, որոնց առաջնորդներ հանդիպում է, որ տարբեր միջոցների շնորհիվ ադմին ռեսուրսը եւ այլն եւ այլն, նույնիսկ ցածրել է հասկան, որ վարկանի շայսպային շատ ցածր է եւ դժվար է մեծանա, բայց եթե վստահ լինի, որ կկարողանա ապահովել
իր վերահատուցումը իշխանության, ապա կգնա իմ կարծիքով այդ բարավեն կարող գնա լրտություն, որպեսզի միջազգային հանրությանը ցույց տա, որ ես ստացել եմ այս մանդատը այդ զիջումների եւ այլ քաղաքապարնակի կնքելու։ Բայց եթե հանկարծ հասկանա, օրինակ, որ կարող են այնպիսի խնդիրներ լինել, ինչպես օրինակ հավաքանու Երևանի հավաքան ընդդեմի ժամանակ, ճիշտ ի վերջո նրանք այդ խնդիրը լուծեցին տարբեր մեծակներով, բայց իհարկե դա խնդիր, լուրջ խնդիր իշխանության համար, կարող են հոգսել նախընտրել, ասել, որ չէ, մենք արդեն ստացել ենք մանդատը եւ մենք կգնանք այս պայմաններում քաղաք պայմանագրի ստորագրման, առավելևս թե սահմանական դատարանների հետ վերահսկողության տակ եւ այլն, եւ կփորձեն ամեն ինչ անել, որպեսզի Թուրքստան խոչընդոտել իրենց այդ ծրագրին։ Օրինակ շատերն ասում են Ալիևը արտահերտ ընտրություններ է անում, որ ձգձգի այս պայմանագրի ստորագրումը, հաշվի առնում նաև Ռուսաստանում հետո ընտրություններ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ խաղում է այս ամենի վրա։ Դուք այդ տեսակետն ու կիսում եք։ Չէ, ես չեմ կարծում, որ այսպես ուղղակի կապված է Ռուսաստանի կամ ԱՄՆ-ի ընտրությունների հետ։ Ադրբեջանում դա չեմ սխալվում, ընտրությունը պետք է 25 թվականին անցնեն, փաստացի մի տարի շուտ է անցկացնում նա։ Բայց որպես խելացի մատ նա հասկանում է, որ այս պահին Նիկոլ Փաշինյանի օգնությամբ շնորհիվ Ալիևի վարկանի շատ բաց է, նույնիսկ կերցելու կարիքը չկա ընդդեմ, որտեղ փաստացի Նիկոլ Փաշինյանը իլխամ Ալիևին սարքեց ազգային հերոս Ադրբեջանում, եւ որպես խելացի մատ նա խնդրում է, որ քանի իր վարկանի շ այսքան բաց է, կամ հացը փագի 7 տարի էլ չմտածի մյուս ընդդեմների մասին, որովհետեւ այո, այս պայն վարկանի շատ բաց է, բայց մենք տեսնում ենք աշխարհում զարգացումը ինչ արագ է փոխվում, նոր աշխարհակարգ է ստեղծվում, փաստացի միջնադարձ 3-րդ համաշխարհին է գնում, եւ Ալիևը ուզում է գոնե այս հարցից ազատվի, որպեսզի ավելի ազատ գործի հատակին քաղաքական հարցերը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Տեսակապով զրուցում էի Վերերկ վերլուծական տեղեկատվական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալայցյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։